Մարդիկ չեն արտագաղթի, եթե անվտանգային հարցերը լուծվեն։ Արդեն ահագին արտագաղթել են, գնացել են գյուղից, հիմա էլ ովքեր հիմնականում մեծամասը երկախառնել։ Ինչ ապագա չկա, ասում եմ, երկու երեխա ունեմ, ինչի ստեղ մնա ստրախը տակ։ Չէ, պոստից 10 մետր իրար դեմ դիմաց կանգնած են։ Չեն կարակը իրար քարով։ Միջադեպեր այսինքն լինում են։ Մաս մենոնք էլ իրանց հատ։ Մենք էլ բախշենք, թե ընձուրը։